Ողջույն առաջին լրատվական ալիքում հարցազրույցն է, տաղավարում զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Բադալյան, Վարշապետի խոսքից հասկացանք, որ Հայաստանն առաջարկել է խաղաղության շրջանակային պայմանագիր կնքել։ Ես փոքր մեջբերեմ ինչ էր նշանակում ըստ Վարշապետի, նա ազգային ժողովի ամբյուրից ասաց, որ հույս ունենք, որ խաղաղության պայմանագրի ստորագրման պահին սահմանների դելիմիտացիան տեղի կունենար, բայց ազդակներ կան, որ դա իրատեսական չէ, և Վարշապետն ասում է, որ այս դեպքում ևս կան լուծումներ, օրինակ առաջարկում է, որ զորքերի հետ քաշման առաջարկով գնանք 91 թվականի գոյություն ունեցած գիծը, մոնիտորինգի խումբ ստեղծվի, այդտեղ տեղակայվեն սահմանապահներ, և դրանից հետո հանգիստ դեմարկացիա դելիմիտացիա արվի, իսկ խաղաղության պայմանագրի վերաբերյալ էլ Վարշապետն ասում է, որ ինչպես ասացի, կա երկու մոտեցում՝ դետալային և շրջանակային, և վերջինի դեպքում խոսքն այն մասին է, որ մոտեցումները հստակեցվեն միայն ընդհանուր գծերով, առանց կոնկրետության։ Եկեք նախ հասկանանք երկու կողմի համար, որոնք կարող են լինել այդ ընդհանուր գծերը, և ինչ է նշանակում երկու պայմանագրի այսպիսի տարբերակ՝ դետալային և շրջանակային։ Ես դժվար եմ պատկերացնում, թե ինչ ընդհանուր մոտեցումներ կարող են ունենալ կողմերը, եթե ընդհանրապես խոսքը շատ ընդհանրական, գրեթե դեկլարատիվ ձևակերպումների մասին չէ, որ բոլորը կողմ են խաղաղության և պատրաստ են խաղաղության համաձայնագրի շուրջ աշխատանքի։ Դրանից ավելի ընդհանրական մոտեցումների համար նախադրյալ ինքս չեմ տեսնում, առավել ևս, որ այն մոտեցումները, որոնց շուրջ չկա համաձայնություն և ավելին կան իրարամերժ դիրքորոշումներ, բավական զգայուն և բավական շոշափելի կետեր են, և հնարավոր չի լինելու իմ պատկերացմամբ շրջանցել դրանք և ինչ-որ շրջանակային հռչակագրային համաձայնագրեր ստորագրել։ Այդուհանդերձ մենք բնականաբար չենք տիրապետում այն մանրամասներին, որ տեղի են ունենում քննարկումների ընթացքում և որոնք թերևս ամենայն հավանականությամբ կան, չեն կարող չլինել, և այդ մանրամասները գուցե թույլ են տալիս անել այդպիսի հայտարարություններ, սա մեզ մնում է միայն հետևել և տեսնել, թե հրապարակային մակարդակում մենք ինչ նոր տարեր կարող ենք տեսնել, որը թույլ կտա խոսել հնարավորության մասին ընդհանուր մոտեցումների։ Կարծում եմ առայժմ այդ հայտարարությունները պարզապես դիվանագիտական տակտիկայի մաս են, երբ երկու կողմն էլ փորձում են ցույց տալ, որ իրենք տրամադրված են կառուցողական, իրենք պատրաստ են աշխատել խաղաղության օրակարգի շուրջ և պատրաստ են քայլեր ձեռնարկել գոնե ընդհանուր համաձայնությունների շրջանակում։ Տեսեք, դուք ըստ էության ասում եք, որ կարող է ստորագրվել մի փաստաթուղթ, որի բովանդակությունը հստակեցված չի լինի այն մասով, թե որոնք են այն խնդրահարույց կետերը, որոնց շուրջ այս ընթացքում բանակցություններ են բարել, դա կլինի Արցախի հարցը, դա կլինի սահմանների հստակեցման հարց, միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը կամ չճանաչումը եւ այլն։ Մենք հիշում ենք Վարչապետի հայտարարությունները այն մասին, որ ասում էր, մինչև սահմանների հստակեցում տեղի չունենա, մենք խաղաղության պայմանագիր, եթե նույնիսկ կնքենք, միևնույնն է, չկա հավաստիացում, որ Ադրբեջանը չի շարունակի տարածքային նկարտումներ ունենալ Հայաստանի նկատմամբ։ Եթե նույնիսկ դիցուք ձեր ասած բովանդակությամբ այդ շրջանակային համաձայնագիրը կնքվում է, պարոն Բադալյան, դա երաշխիք է, որ Ադրբեջանը արդեն հանգիստ պայմաններում, խաղաղ պայմաններում կցանկանա բանակցել մնացած դետալային հարցերի շուրջ, որոնք երկու կողմերի համար դեռևս մեկ ընդհանուր գծի մեջ չեն, և կան տարակարծություններ այդ մասով։ Ես ինքս չեմ էլ խոսում, որ հնարավոր է ստորագրում թեկուս ընդհանուր փաստաթղթի, ես ելնում եմ այն հայտարարություններից, որ արվում են դրա հնարավորության մասին, և դրա համար նշում, որ ինքս չեմ տեսնում շոշափելի նախադրյալներ անգամ այդ ընդհանուր ինչ-որ հայտարարությունների համար և ընդհանուր տրամաբանության փաստաթղթի համար։ Ինչ վերաբերում է երաշխիքներին, ապա այսպես մի քիչ պատկերավոր, եթե ասենք, անգամ խաղաղության պայմանագրի դեպքում որևէ երաշխիք լինել չի կարող, որ Ադրբեջանը կամ որևէ այլ ավելի ընդհանուր, այսպես ասենք, բևեր չգնա խաղաղության ուղված հարվածների և դա էլ չդնի կասկածի տակ, որովհետև այդ ամեն ինչը պայմանավորված է ոչ թե Ադրբեջանի ցանկությամբ կամ Ադրբեջանի այսպես տրամադրվածությամբ, այլ շատ ավելի լայն քաղաքական պրոցեսներով և աշխարհաքաղաքական պրոցեսներով։ Ըստ այդմ ինքը խաղաղության պայմանագիրն էլ ըստիս լինելու է դրա արդյունք, այսինքն հնարավոր է արդյոք դրա շուրջ փոխհամաձայնություն ոչ միայն Հայաստան-Ադրբեջան մակարդակում, այլ ավելի լայն ուժային կենտրոնների միջև, որովհետև մենք տեսնում ենք, որ կա ակտիվ պայքար դիվանագիտական նախաձեռնությունը սեփական ձեռքում պահելու համար, և այս առումով կան մի քանի նախաձեռնություններ, տեսնում ենք ռուսականը, գիտենք նոյեմբերի 9-ից հետո այդ երակողմ ձևաչափերով առաջ մղվող, տեսնում ենք Միացյալ Նահանգներին, որը հատկապես ակտիվ փուլ է մտել հուլիսից,
Եվ դրան զուգահեռ նաև ֆրանսիական ակտիվությունն ենք տեսնում, ընդ որում նաև ֆրանսիականը տարանջատում է Վաշինգտոնյան հնարավոր ակտիվություն։ Ես կարծում եմ, այո, դրանք առանձին են, այո, կարող են ունենալ հաղորդակցային որոշակի շերտեր եւ տարեր, սա շատ հասկանալի է, բայց ըստ իս ռազմավարական մակարդակում դրանք տարբեր նախաձեռնություններ են եւ հատկանշական է, որ Ֆրանսիայի ակտիվությունը հաջորդեց այն աշխուժությանը, որ նկատվեց Վաշինգտոնյան թևից, եւ այդ ժամանակ Մակրոնը սկսեց շատ ավելի ակտիվ զբաղվել, որտեվ կար մի բավական, այսպես երկար շրջան, երբ Ֆրանսիան բավական պասիվ էր եւ չէր նկատվում։ Դրան զուգահեռ կա նաեւ Իրանի ներգրավվածությունը, որը դարձյալ բավական ակտիվ ռեժիմով մենք տեսնում ենք Սոչիի հանդիպմանը զուգահեռ։ Եվ այստեղ կա այդ պայքարը, այդ պայքարի շրջանակում հիմա հնարավոր է արդյոք խաղաղության համաձայնագիր կամ որևէ, այսպես ասենք, շրջանակային տեքստի շուրջ համաձայնություն։ Սա շատ մեծ հարց է, որովհետև դա դրա հնարավորությունը կախված է այդ խոշոր խաղացողների միջև համաձայնության մտնոլորտից, թե ինչ աստիճանի համաձայնություն կարող է լինել։ Առայժմ մենք տեսնում ենք, որ կա բավական ակտիվ պայքար դիրքային առավելության նախաձեռնությունը սեփական ձեռքում պահելու համար։ Հնարավոր է, որ այդ ուժային կենտրոններից որևէ մեկն է այս տարբերակն առաջարկել, որը մենք հիմա փորձում ենք ցույց տալ առաջ բերել։ Դե անկասկած յուրաքանչյուր կողմ առաջարկ ունի, բնականաբար, ձևակերպված առաջարկ կամ նրբորեն առանց շատ կոնկրետ պատասխանատվություն ստանձնելու, բայց այսպես թավշյա մեխանիզմով ներկայացվող առաջարկ, օրինակ, տեսնում ենք, որ Վաշինգտոնը հայտարարում է, չունի ձևակերպված առաջարկ կողմերին, բայց առնվազն տարօրինակ կլինի, եթե որևէ կողմ ակտիվ միջնորդական նախաձեռնություն է ցուցաբերում, բայց չունի առաջարկ եւ մոտեցումներ, հատկապես պատկերացնելով, թե ինչ իրարամերժ դիրքորոշումներ կան երկու կողմերում, հակամարտ կողմերում, չեմ խոսում նույնիսկ Արցախի մասին, որը փաստացի երրորդ կողմ է, թեև չճանաչված, եւ միևնույն ժամանակ ինչպիսի հակոտնյա դիրքորոշումներ կան այլ միջնորդ կողմերում՝ Ռուսաստան, Իրան, առնվազն, եւ ինչպես նշեցի, Ֆրանսիան եւս չեմ կարծում, որ ամբողջապես համահունչ է այն ակտիվությանը եւ մոտեցումներին, որ ունի Միացյալ Նահանգները, որովհետեւ մենք տեսնում ենք օրինակ, թե ինչպիսի բովանդակությամբ բանաձև է ընդունվում Սենատում, եւ սա իսկապես լիովին այլ տրամաբանություն ունեցող փաստաթուղթ է, որը գործադիր իշխանության մակարդակով չի արժանանում բաց այդ հավանության, բայց կասկած չկա, որ խորհրդարանում հայտնվում եւ գրեթե միաձայն ընդունվում է ոչ առանց գործադիր իշխանության ներգրավվածության։ Մենք դրան դեռ դետալային կանդրադառնանք մինչ այդ։ Տեսեք, վարչապետն ասում է, որ մենք շատ վաղուց ռուսական առաջարկի կողմ ենք եղել եւ դրա մասին չենք բարձրաձայնել ու դրա համար էլ նաեւ քննադատվել ենք ընդդիմության կողմից։ Հիմա սա ասում են, բայց մի հարց կա։ Բլինկենը զանգում է եւ վարչապետին եւ Ալիևին, Ալիևին հորդորում է, որպեսզի խաղաղորձընթացի մեջ մնան։ Մեր կողմին հորդորում են, որ Վաշինգտոնյան պայմանավորվածությունները պահեն։ Միևնույն ժամանակ մենք հայտարարում ենք, որ մենք ռուսականի կողմնակիցն ենք եւ դրա մասին ոչ բացահայտ, բայց մեր համաձայնությունը տվել ենք դեռևս 2021 թվականին։ Սա տրամաբանական ինչպես սա կբացատրեք։ Ինչպես նշեցի, կա ակտիվ պայքար սեփական նախաձեռնությունը առավել ազդեցիկ պահելու համար։ Եվ տեսեք, Ֆրանսիայի Սենատը, Ֆրանսիայի դիրքորոշումն արտահայտող է բանաձևն է առաջ քաշում, եւ մենք տեսնում ենք դրան զուգահեռ Բլինքենի զանգերը Երևան եւ Բաքու եւ հորդորը, որ մնան կողմերը մնան նոեմբերի 7-ին Վաշինգտոնում արտգործնախարարների մակարդակով տեղի ունեցած բանակցության համար։ Դե մենք ասում ենք, մենք ռուսական տարբերակին ենք։ Մենք փաստացի ասում ենք, որ մենք ամենևին միտված չենք ռուսական ազդեցության դեմ որևէ գործընթացի մասնակից լինելու։ Այսինքն այդ հայտարարության մեջ, որ Երևանն անում է ռուսական տարբերակին կողմ լինելու մասին, ես այստեղ տեսնում եմ ոչ միայն այդ տարբերակին համաձայն լինելու զուտ, այսպես արցանագրային դիրքորոշում, թեպետ սա անշուշտ կա, որովհետև այդ տարբերակը առաջարկում է Արցախի կարգավիճակի հարցը պահել բաց եւ ֆորմալ ձևակերպված ձևով թողնել ապագային։ Ի տարբերություն այլ մոտեցման, որ կարգավիճակի հարցը պետք է քննարկվի Ադրբեջանի կազմում թողնելու տրամաբանության շրջանակում, համենայնդեպս դարձյալ ըստ Նիկոլ Փաշինյանի ելույթի, նշաձողի մասին հանրային ելույթի։ Եվ այստեղ Երևանի այդ հայտարարությունը, որ մենք կողմ ենք ռուսական տարբերակին եւ տվել ենք հավանությունը, փաստացի փորձ է նաեւ ցույց տալու, որ Երևանը աշխատելով արևմտյան միջնորդությունների դաշտում, ամենևին նպատակ չունի մասնակցել այդ միջնորդությունների խորքային տրամաբանությանը, այն է ռուսական ազդեցությունը Կովկասում չեզոքացնելուն, նաեւ Իրանի դիրքերը Կովկասում չեզոքացնելուն կամ այդ ուղությամբ ճնշում ստեղծելուն, որովհետեւ ակնհայտ է, որ արևմտյան
միջնորդական, ջանքի, խորքային շարժարիթը եւ նպատակը հենց դա է, մասնավորապես ամերիկյան պարագայում։ Եվ այստեղ Երևանը, այո, խնդիր ունի թե աշխատել այդ ուղղությամբ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ռուսական միջնորդությունը այդուհանդերձ դիմակայության մեջ է արևմտյանի հետ, եւ դա խանգարում է արդյունավետ կառավարել իրավիճակը։ Հետեւաբար մենք պետք է անվտանգության եւ կայունության կառավարման հավելյալ մեխանիզմների հետ աշխատել, այստեղ արևմտյանն է, բայց նաեւ ցույց տալ Ռուսաստանին եւ արևմուտքին, որ մեր աշխատանքը պայմանավորված է մեր անհրաժեշտություններով, եւ մենք ամենևին նպատակ չունենք գնալ ռուսական ազդեցության կամ ռուսական դերակատարման դեմ։ Կարծում եմ, այդ հայտարարությունները պարունակում են նաև այդ տողատակը։ Պարոն Բադալյան, ընդհանրապես Ռուսաստանը կարող է կամ ուզում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման երաշխիքը լինել, կամ ինքն այդքան պոտենցիալ ունի։ Ես կարծում եմ, որևէ կողմ չի ուզում լինել երաշխիք, այն պարզ պատճառով, որ որևէ մեկը հազիվ թե տեսնի այդ երաշխիքի հնարավորությունը։ Կարծում եմ, խնդիրը իրավիճակի կառավարումն է բոլորի համար, որովհետև համենայն դեպս բալանսը ռեգիոնում ոչ միայն հակամարտ կողմերի միջև, այլ նաև ուժային խաղացողների միջև, թե ռեգիոնալ, թե արտարեգիոնալ խաղացողների միջև, բալանսը այնպիսին է, որ ընդհանուր հայտարար չլինելու պարագայում միանձնյա որևէ լուծում կամ տարբերակ առաջ մղելու հնարավորություն չլինելու պարագայում միմյանց խանգարելու հնարավորություն նրանք ունեն։ Եվ իհարկե նրանք ունեն նաև շատ մեծ պայքար ընդհանրապես համաշխարային շախմատային տախտակի շուրջ, այսպես ասենք, եւ Կովկասյան իրավիճակը նրանց համար շարունակում է լինել միջոց կամ խաղակարդ այլ ուղություններով գուցե ավելի կարևոր հարցերի շուրջ օգտագործելու համար։ Ըստ այդմ էստեղ ֆիքսել որևէ իրավիճակ ես չեմ կարծում, թե երկարաժամկետ առումով ես չեմ կարծում, թե որևէ մեկը, որևէ կողմ, միջնորդ կողմ ունի այդպիսի նպատակ, եւ բոլորի գլխավոր խնդիրը կառավարել իրավիճակը, ըստ այդմ այն ըստ անհրաժեշտության ավելի լավ եւ ավելի արդյունավետ օգտագործել սեփական ռազմավարության շրջանակում։ Դուք վարչապետի հայտարարությունը, առաջարկությունը այն մասով, որ եկեք ստեղծենք ապառազմականացված գոտի եւ Արցախի եւ Հայաստանի սահմանների պարագային, ո՞նց եք գնահատում ստեղծված իրավիճակը։ Շատ լավ առաջարկ է, այսինքն Հայաստանի համար անհրաժեշտ առաջարկ է իրավիճակը Ադրբեջանի համար, թե մնացած կողմերի համար։ Սա է ամբողջ հարցը, արդյոք հնարավոր է այդ առաջարկը արժանացնել նախ միջազգային այնպիսի հավանության, որ հնարավոր լինի քաղաքականապես իրացնել այդ առաջարկը, իսկ քաղաքականապես իրացնել դա նշանակում է այդ առաջարկը գործնականում ուղիղ իմաստով պարտադրել Բաքվին, բայց այստեղ միայն Բաքվի խնդիրը չէ, պարտադրել օրինակ նաև Թուրքիային, որտեղ շատ պարզ է, որ Բաքուն այստեղ Թուրքիայի նաև ռազմավարության գործիքներից մեկն է։ Ես էլ չեմ խոսում հենց այն մասին, որ այդ համաձայնությունը, այդ որոշումը պետք է համաձայնեցվի նաև օրինակ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, միջև Իրանի եւ այլն։ Եթե դա տեղի չի ունենում, ես չեմ տեսնում հնարավորություն դա իրագործելու, բայց սա իհարկե չի նշանակում, որ Երևանը չպետք է առաջ քաշի այդ գաղափարներ, որովհետև անշուշտ կա այդ խնդիրը, մենք տեսնում ենք, որ բավական լարված եւ բավական բարդ իրավիճակ է, որը թույլ չի տալիս խոսել որևէ երաշխավորված տարբերակի մասին, բայց սրանով հանդերձ նաեւ հենց Երևանի խնդիրը դառնում է նախ ցույց տալ, որ կառուցողական է տրամադրված եւ պատրաստ է խաղաղության, եւ երկրորդը փորձել, ահա, աշխատել եւ մանևրել այս բազմաշերտ եւ բազմավեկտոր process-ների միջեւ, որովհետեւ լայն իմաստով մենք Կովկասում տեսնում ենք համաշխարային անվտանգության նոր ճարտարապետությանը միտված process-ների դիմակայություն եւ մրցակցություն։ Ընդ որում, այստեղ խնդիրը չի սահմանափակվում միայն Արևմուտք Ռուսաստան կամ Արևմուտք Ռուսաստան-Իրան դիմակայությամբ։ Ինչպես նշեցի, բավական տարբեր ռազմավարություններ կան նաև Արևմուտքում, եւ նաեւ չմոռանանք Չինաստանի մասին, եւ այս տեսանկյունից Երևանին ահա մնում է այս դիվանագիտական մանևրը ցույց տալ, որ մենք պատրաստ ենք կառուցողականության եւ դրանով փորձել աշխատել բոլոր կողմերի հետ, նաեւ ցույց տալ այդ կողմերին, որ մեր աշխատանքը մեկի հետ բացարձակապես ուղղված չէ մյուսի դեմ, եւ մենք ըստ անհրաժեշտության ենք փորձում աշխատել այդ լայն դիապազոնով։ Ներողություն, մեր կառուցողականությունը հասկացված է աշխարհում, թե ոչ։ Մենք փորձում ենք դա ցույց տալ, բայց ընդունում են, հասկանում են։ Ես կարծում եմ, այդ ուղղությամբ մենք գործադրում ենք բավական նկատելի ջանք։ Հասկացվածության աստիճանի մասին խոսել կդժվարանա, որովհետև սա կախված է լինելու այդ շփումներից, հասկանալու համար, թե ինչպես են կալվում Երևանի ջանքը, բայց եթե կա խնդիր որևէ սուբյեկտ, որևէ խոշոր սուբյեկտ, եթե իսկապես հետապնդում է ռեգիոնալ կայունության խնդիր, ես կարծում եմ
parzapes չպետք է խնդիր ունենա հասկանալ Երևանի ջանքը եւ նաեւ գործակցել այդ ջանքի հետ։ Կրկնեմ, եթե իսկապես հետապնդում են ռեգիոնալ իրավիճակը կայունության շրջանակում կառավարելու խնդիր եւ ոչ թե հակառակը, բերել քաղաքական պրոցեսները այնպիսի փակուղային իրավիճակի, որ կստեղծի ապակայունացման նոր նախադրյալներ։ Քանի որ ինչպես նշեցի, նպատակները հայ-ադրբեջանական հակամարտության շուրջ աշխույժ դիվանագիտական շարժերի, կարծում եմ ունեն շատ ավելի խորքային թիրախներ եւ երկուսը նվազագույնը ես նշեցի՝ Ռուսաստան, Իրան, գլխավորը այս փուլում թերևս Իրան, որովհետեւ միջուկային ծրագիրը, միջուկային հեռանկարը Իրանի ինչ որ հանգուցալուցման պետք է մոտենա եւ գիտենք նաեւ թե այստեղ ինչ զգայուն կողմեր կան ներգրաված, որոնք անմիջականորեն միջնորդ չեն, բայց այս ռեգիոնում էական շահեր են հետապնդում, նույն Իսրայելը, եւ այս պայմաններում իհարկե Երևանի ջանքը չհասկանալ հնարավոր է միայն չհասկանալու ցանկության պարագայում։ Անցնելով մյուս հարցին, Սենատի հայտնի բանաձևը, որ ընդունվեց նոյեմբերի 15-ին, դուք նշում եք, որ Ֆրանսիան ևս փորձում է այստեղ ակտիվ լինել, համենայն դեպս դուրս չգալ խոշոր խաղացողների, այսպես տեսադաշտից եւ շրջանակից, ասացեք, խնդրեմ, այդ բանաձևը մեզ համար քաղաքական թե բարոյական աջակցություն է։ Ես մի փոքր ուղղակի հիշեցնեմ, ինչ էր այդ բանաձևն իր մեջ պարունակում։ Դրանում ասված էր, որ դիվանագիտական եւ տնտեսական միջոցներ նախատեսեն Ադրբեջանի կողմից իրականացված ագրեսիան պատժելու նպատակով, այդ թվում կիրառել պատժամիջոցներ, որոնք կթիրախավորեն Ադրբեջանի իշխանությունների ունեցվածքը, ինչպես նաև կնախատեսեն էմբարգո կիրառել Ադրբեջանից գազի եւ նավթի ներկրման հարցում։ Սա Սենատի բանաձևում ասված մի փոքրիկ հատված էր։ Դուք ինչ եք մտածում, սա քաղաքական թե բարոյական էր Հայաստանի համար։ Անշուշտ բարոյական աջակցության հանգամանքը կա եւ մենք բնականաբար օբյեկտիվորեն բավարարվածության զգացում ենք ունենում այսպիսի ցանկացած փաստաթղթի պարագայում, բայց նաև հասկանալի է, որ մենք չենք կարող բավարարվել այդ բարոյական հանգամանքով, բարոյական կողմով, եւ ավելին մենք պարտավոր ենք դիտարկել այսպիսի փաստաթղթերի թե քաղաքական մոտիվները, ընդունողները ինչու են գնում այսպիսի քայլի, եւ թե նաեւ հնարավորությունները, թե մենք այստեղ ինչ կարող ենք ակնկալել, ինչպես կարող ենք այդ ամենը օգտագործել մեր շահերի եւ խնդիրների համար, որովհետեւ այս օրինակ փաստաթղթերը կարող են պարունակել նաեւ ռիսկեր, ինչպես հնարավորություն են պարունակում, այդպես էլ ռիսկեր։ Հասկանալի է, որ սրանք զգայուն արձագանք են առաջացնում, օրինակ Ադրբեջանում կամ Թուրքիայում։ Արդեն։ Եվ մենք տեսնում ենք դա։ Ըստ այդմ առաջանում են հարցեր, եթե այսպիսի փաստաթղթերը դրանց համար դառնան ապակայունացման գործողությունների ինչ-որ չակերտավոր թեկուզ լեգիտիմ հիմք, Ֆրանսիան որքանով է ի վիճակի իր ռազմաքաղաքական կարողությունները ծառայեցնել այդ ապակայունացման հնարավոր սադրանքները կանխելու, զսպելու եւ այլնի համար, եթե օրինակ որևէ մեկը չի աջակցում նրան այդ հարցում։ Այսինքն մենք այս հարցերը պետք է տանք, բնականաբար շատ շնորհակալ լինելով Ֆրանսիային այս քայլերի համար, բայց նաեւ հասկանանք, թե Ֆրանսիան ինչու է գնում այս քայլին։ Իմ գնահատմամբ այսպիսի կտրուկ քայլերը պայմանավորված են խաղից դուրս չմնալու ռիսկերով, այսինքն երբ Ֆրանսիան տեսնում է, որ կան այդպիսի ռիսկեր, գնում է այսպիսի կտրուկ քայլերի։ Մենք տեսանք 44-օրյա պատերազմից հետո, դարձյալ այս օրերին 2 տարի առաջ ընդունվեց Արցախի ներողություն, Արցախի անկախությունը ճանաչող բանաձև, որը կառավարությունը բանաձև, այո, որը դարձյալ խորհրդատվական բնույթի էր, եւ հիմա եւս մենք տեսնում ենք խորհրդատվական բնույթի բանաձև, սա գործիք է, որ Ֆրանսիան իր ռազմավարության շրջանակում ստեղծում է տարբեր ուղություններով աշխատելու համար, ոչ միայն Ադրբեջան, այլ նաեւ Թուրքիա, եւ կարծում եմ առաջին հերթին Թուրքիա, որովհետեւ Ֆրանսիայի գլխավոր խնդիրը դա նաեւ Թուրքիան է, որը ոչ միայն Կովկասյան խաղացող է, այլ նաև դեպի եվրոպական եւ միջերկրծովյան ուղությամբ, իսկ այնտեղ իրավիճակը պակաս լարված չէ, եւ թուրք հունական այդ լարվածությունը միանգամայն կարող է վերածվել նաև նոր բախման, իսկ սա զգայուն գոտի է Ֆրանսիայի համար։ Ստայդեմ Ֆրանսիան էստեղ ունի խաղալու եւ խաղը կառավարելու գործիքների կարիք, ու հա ստեղծվում է այս բանաձևով այդպիսի գործիք։ Հատկանշական է, որ այդ բանաձևի ընդունման օրը մեծ 20-ի վեհաժողովի շրջանակում տեղի ունեցավ Մակրոն-Էրդողան հանդիպում, եւ դատելով այդ դեմքերի, դեմքի արտահայտություններից եւ ժեստերից, այդ հանդիպում բավական լարված մտնոլորտում եւ բավական լարված ներքին, այսպես էներգետիկա ունեցող հանդիպում էր։ Ֆրանսիան այս քայլով նաեւ Եվրոպայի հետ
բավական, այսպես առերեսող հարաբերության նախադրյալներ է ստեղծում, որովհետև նույն այդ պատժամիջոցների մասը, եթե դիտարկենք, տեսնում ենք, որ ուղղված է հետևյալ տրամաբանությունը կա եվրոպական գործընկերների հետ քննարկել Ադրբեջանի հանդեպ պատժամիջոցների, այդ թվում նավթի եւ գազի ներմուծում. Գործընկերների առաջ եւ սկսում քննարկել ինչպիսին է լինելու Գերմանիայի վերաբերմունքը, ինչպիսին է լինելու ընդհանրապես Եվրահանձնաժողովի վերաբերմունքը։ Այսինքն այս քայլը բազմաթիվ ուղղություններով Ֆրանսիայի համար այսպես գործիք խաղակարդ ստեղծելուն միտված քայլ էր, որը անշուշտ մեզ համար պարունակում է հնարավորություններ եւ պետք է փորձել աշխատել այդ հնարավորություններն օգտագործելու համար առանց այդ բարոյական կամ զգայական հուզական գնահատականների վրա հենվելու։ Այս խնդիրներն են, եւ նաեւ ուշադրության է արժանի, որ բանաձևում կա հղումը նոյեմբերի 9-ի փաստաթղթին եւ դրա դրույթները կատարելու անհրաժեշտությունը։ Ըստ իսա նաեւ Ֆրանսիայի ազդակն է արդեն ռուսական եւ իրանյան ուղղությամբ դրանց այդ ուղությունների հետ աշխատելու պատրաստակամությունը, առավել եւս, որ Ֆրանսիան այդ ուղություններին առնչվող ուշագրավ հայտարարություններ անում էր ընդհանրապես վերջին շաբաթների ընթացքում։ Հիմա եթե դիտարկենք ավելի լայն տեղի ունեցողը, ապա կարող ենք արձանագրել, որ Ֆրանսիան որոշակիորեն այսպես մենակ միջավայրում է հայտնվում, եւ այս գործողությունները պայմանավորված են նաեւ դրանով։ Մենք տեսնում ենք ուկրաինական պատերազմի համատեքստում ամերիկա-բրիտանական գծի ձևավորումը, եւ նույնիսկ դրանից առաջ, ի վերջո չմոռանանք, երբ Բայդենի վարչակազմը նոր ստանձնեց իշխանությունը, ձևավորվեց Բրիտանիա, ԱՄՆ եւ Ավստրալիա դաշինքը, որի ձևավորումը լրջագույն թե բարոյական, թե ռազմաքաղաքական, թե տնտեսական հարված հասցրեց Ֆրանսիային։ Հիշենք, Ավստրալիան այդ դաշինքի ձևավորումից հետո հրաժարվեց Ֆրանսիայից գնել նավատորմ, պատվիրված նավատորմը, որը միլիարդավոր դոլարների պայմանագրի չեղարկում էր փաստացի, եւ դա շատ զգայուն արձագանք առաջացրեց Ֆրանսիայի միջև Ֆրանսիա-ամերիկյան հարաբերություններում։ Այս ամեն ինչը բոլորովին անհետևանք կամ կարճաժամկետ դրվագներ չեն։ Վերջին հարցը եւ ամփոփենք խաղապահների վերաբերյալ։ Հիշում ենք Վարշավայից առաջարկություններ արել, որ նրանք ավելի երկար մնան։ Հիշում ենք Շուշիում Ալիևի հայտարարությունը, նաեւ Սպառնալից հայտարարությունը, որ նաեւ վերաբերում են խաղապահներին, որ իրենք ժամանակավոր են։ Հետաքրքրական է, արդյոք ռուսները երկրորդ ժամկետ կցանկանան մնալ թե ոչ, եւ նրանց լինելու եւ չլինելու դեպքում մենք ինչ խնդիրներ եւ առավելություններ կունենանք։ Ամփոփ Ռուսները կցանկանան իհարկե, բայց այդ ցանկությունը իրացնելը կախված է լինելու հնարավորություններից, իսկ սա արդեն մասնավորապես ռուս-ուկրաինական պատերազմի ելքից։ Ռուս-ուկրաինական պատերազմի ելքից մեծ մասամբ, այո, նաև հնարավոր է ռուս-ամերիկյան կամ որևէ այլ շրջանակում քննարկումներից եւ պայմանավորվածություններից կախված, թե ինչպիսի գծեր կձևավորվեն։ Օրինակ, եթե իրականություն դառնա Ֆրանսիա, Ռուսաստան, Իրան որոշակի գործակցություն առնվազն կարճաժամկետ կամ միջնաժամկետ իմաստով, սա մի հարաբերակցություն կենթադրի, եթե ռուս-ամերիկյան շփումները, որոնց մասին հայտարարվում էին այս օրերին եւ բացահայտ նաեւ պաշտոնապես ընդունվում, որևէ նոր իրավիճակ կբերեն, այսինքն այս ամեն ինչից է կախված Ռուսաստանի խաղապահները կմնան թե ոչ, եւ այդ հարցի վերաբերյալ ինչպիսի վերաբերմունք եւ ինչպիսի դիրքորոշում կունենա Ադրբեջանը։ Այսինքն Ադրբեջանի մոտեցումը չէ, որ լուծելու է այդ հարցը, այլ հակառակը, հարցը լուծող հանգամանքները եւ գործոններն են նաեւ ձևավորելու Ադրբեջանի մոտեցումը։ Բաքուն փորձելու է այս հարցի վրա սակարկություն անել եւ առավելագույն գին փոկել, թե գնալու թե մնալու դեպքում։ Սրան է պատրաստվելու, մենք եւս պետք է պատրաստվենք սրան, այսինքն ինչ ենք անում, եթե չեն կարողանում մնալ, կամ եթե այդ մնալու գինը մենք պետք է վճարենք։ Ես կարծում եմ, սա եւս վտանգավոր իրավիճակ է, եւ մենք պետք է խուսափենք այդ մնալու գինը վճարելուց, ոչ գնալու համար գին վճարենք, ոչ մնալու։ Սա էլ մեր խնդիրն է, որը պետք է կարողանանք լուծել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն էր, կհանդիպենք այսքանը։